Ես բնակվում եմ Գերմանիայում, սակայն իմ ուժն այստեղ է, իմ երկրում։ Այդ իսկ պատճառով ես ընդունում եմ այն բանկը, որը ինձ ծանոթ է եւ վստահելի։ Դառնալով Unibank-ի բաժնետեր, ես ոչ միայն կատարում եմ շահավետ ներդրում, այլև նպաստում իմ երկրի տնտեսության զարգացմանը։ Այժմ դուք ունեք բացառիկ հնարավորություն դառնալու Unibank-ի համասեփականատեր։ Սա է իմ համագործակցության ուժը։ Ձեր Արտուր Աբրահամ։